Patsch keret batit, im zaine lesit, jerpik që tok ne zerkës, këntrum em kes hajat gët bardit, als derem kohkik, mi ein teber nil zerkë, im patsch keret batit, im zaine lesit, jerpik që tok ne Trumem kes hajat kët bazish Ai sterem kohkit Mi ein teber nil zerkës Men ka shampan kanz ne Mi ein teb zerkës për ni Men ka shampan kanz ne Mi a si Zerkës për ni Ես ուտելու խնդիր չի մամ։ Ես սովից չեմ հյուծվել, ես հոգեպես եմ հյուծված։ Աննա, ես ու՞մ է։ Որոշել է, որ պետք է դուրս գա գնա։ Աննա։ Կներես, բայց ես ու Շաքեն շատ ենք մտերմացել։ Ու եթե անգամ ձեր հարաբերություններում ինչ-որ բան չստացվեց, ես չեմ ուզում կապը խզեմ Շաքեի հետ։ Եթե ինչ-որ աններելի բան չի արել։ Իսկ եթե արել է։ Աշխատել է, որ սնունդ, տաք հագուստ ունենաս, որ կարողանաս դպրոցը նորմալ ավարտես։ Ես էդ գիտեմ։ Բա որ գիտես, ո՞նց է մտքովը տես բան ասնում։ Արևիկը շատ ավելին է հասկանում, քան մենք բոլորս։ Ինքը գոնե գիտի ինչ է նշանակում խիղճ, նվիրում, ազնվություն։ Ինչ ես կարծում։ Շաքեն ստորագրելու էր վկայականի տակ։ Երկու շաբաթից շինարարությունը կվերջացնենք ու դա լավագույն նորությունն է։ Ադե մեծ հաշվով էս ամեն ինչը ինձ դրա համար էր, չէ՞։ Մեզ համար էր, ոչ թե շինարարության համար։ Էլեք մամայի հետ էս հանդիպել, պապ։ Հա, խոսեցինք, հույս ունեմ, որ շուտով կվերադառնամ։ Իսկ տեղյակ ես այդ Արամը ավելի ճիշտ գորը, որ մուշը գտավ։ Ինչ արեց, ինչ եղավ։ Արգամ, դա մեզ չի վերաբերում։ Մեզ պետք էր պարտքից ազատվել, մենք ազատվեցինք։ Հա, բայց հետաքրքիր է, չէ՞։ Արգամ, ես ոչինչ չեմ անում զուտ հետաքրքրությունից դրդված։ Եթե պետք լիներ անհրաժեշտ լինել, կիմանալ։ Չէ, բայց հետաքրքիր է։ Մոռացի այդ պատմությունը։ Չէ, պապ, չեմ կարա մոռանալ։ Ո՞նց մոռանամ։ Ասենք, հա գիտեմ, չի սպանել։ Ուղղ նույնիսկ բաց է թողել։ Ուրեմն այդքանն էլ բավական է, ընդհանրապես մոռացի ու մի խառնվի այդ պատմությանը։ Չեմ խառնվի, չեմ էլ հետաքրքրվի։ Չի երևում։ Ստվում է քո ատելությունը այդ Արամի հանդեպ այնքան մեծ է, որ դու նույնիսկ ափսոսում ես, որ մուշերը չի սպանել այդ տղային։ Դե հա, եթե հարցերը լուծած լիներ, ես էլ հանգիստ կապրեի էլի։ Համ էլ Արևիկի հարցում բարդ չէր լինի։ Դիտեմ, հետ էնց մի փոքր առիթ ունեցավ, Արևիկի կողքերը ֆռֆռալու է։ Դրա համար Արևիկի կողքը զբաղված բայց։ Չէ, պապ, ես երկու օրը չեմ զանգում, չեմ հանդիպում, ասում եմ թող մի քիչ ինքը իր մեջ մտածի, էլի ես ուրա ինչ եղել։ Կամ էլ մտածի, որ չկա, հա, ու վերջ։ Արգամ, Արևիկին բաց մի թող, մենք արդեն խոսել ենք այս մասին։ Հիշում եմ։ Հայրդ չի գալու։ Գալու է, ասեց տոմսերի հարցով զբաղված։ Պարզը։ Ես կշտապեի քեզ հեռացնել այստեղից ու պատճառը միայն Կորյունն ու Մուշեղը չեն։ Կշտապեի նաև ինձնից քեզ հեռու պահել։ Ես գնացի։ Հաց գիրար։ Չէ, չեմ ուզում, գնամ շուտ, այսօր Սաթին էլ է ուշ գալու, գնամ, որ խոսակցություն չկա։
Գնացի։ Զգուշ գնաց։ Լավ, գոնե Ադան չգիտի իմ անցյալի մասին։ Ձեզ հայք, դու չպետք ամոչես քո անցյալից։ Է, Արամ ջան։ Դա ասելով ոչ չի։ Դու հիմա այդպես ես ասում, որ ես ինձ վատ չզգամ ընդամենը։ Չէ, ձեզ հայք, ես ուղակի գիտեմ, որ մենք անցյալում անում ենք քայլեր, որոնց համար զղջում ենք ներկայում։ Ու ես մենակ քո մասին չի, որ ինչ-որ բան եմ իմացել։ Այսինքն, բայելում։ Իմ մասին։ Հա, հայրդ ա պատմել։ Հա, ու նենց բանա, որ հիմա այն եսը, որին, որ ես գտել ու ճանաչում եմ, չի ընդունում անցյալում արածս։ Չէ ասկաց, ասա տեսնեմ ինչ է եղել։ Աննայի հետ է կապված։ Հա, այն, որ որոշել էիք փախչել միասին, դա։ Այն, որ այդ ամեն ինչը ձևական ա եղել, փաստորեն։ Ոնց։ Հա, ջացեք, դե, որ մուշեղն ու հայրս տարաձայնություններ են ունեցել, ես էլ փորձել եմ այդ կերպ մուշեղին խեղճացնեմ ու աղջկան ինձանով եմ արել։ Էդ ինչ ես ասում դու, Արամ։ Հա, ու պապան դրա համար ա նեղացած եղել ինձանից ժամանակին։ Դրա համար ա դեմ եղել իմ ու Աննայի շփմանը, որովհետև իմացել ա, որ չեմ սիրում ուղղակի օգտագործում եմ։ Լավ բան չես ասում, Արամ ջան։ Լավ բան չես ասում ու ծանր ա լսելը, դա։ Ես էլ մտածում էի ինչից ա, որ Աննային տեսնում եմ ու ոչ մի բան չեմ զգում։ Մտածում էի Արևիկի հանդեպ եղած զգացմունքներս չի թողնում, որ հիշեմ, բայց չէ։ Ու ես հիմա ահավոր ամաչում եմ, ձացեք, ամաչում եմ այդ աղջկանից, որ այդքան նվիրվել ու հավատացել ա, ու ես ամաչում եմ Վարդանից, որ իր քրոջ հետ նման կերպ եմ վարվել։ Ո՞նց ես։ Լավ եմ, ասեցի, չէ։ Լսեցի, չէ, բժիշկ ինչ ասեց։ Ասես, որ պետք ա սնվես ու տանից դուրս չգաս։ Հա, մամ, լսեցի։ Աննա։ Շաքե, գունատ ես երևում, քեզ լավ ես գում։ Գիշերը չեմ քնել։ Արտակնա պատճառը։ Ինչ-որ բանա պատմել քեզ։ Ինչ համալսարանից դուրս ենք եկել, տրամադրությունը լավ բարձրացել, հոբան չի եղել։ Չէ։ Հա, հիշեցի։ Արս, ես քեզ հարց ունեմ, բայց պետք ա խոստանաս, որ ազնիվ ես պատասխանելու։ Վայ, Մելի ջան, գիտես, որ ես քո հետ միշտ ազնիվ եմ հարցրա։ Լավ։ Ճանաչում ես Վիգենին։ Ահա
Ինչ ես եկել? Եկել եմ, որ շփվենք։ Չէ, հնարավոր չի դա։ Ան։ Ան, մի բան ասա։ Այսքանից հետո մաման ճիշտ ասաց։ Ես կբացատրեմ։ Ինչը։ Ձեր տանը կատարվածը, թե Վարդանի ասածները։ Ես կբացատրեմ։ Ես գիտեմ ինչ ես ասելու։ Աղջիկ ջան, հանգիստ թող մեզ։ Մենք ուզում ենք, որ Անան հանգիստ ու խաղաղ ապրի։ Ախր, մենք էլ ենք այդ ուզում։ Ախր, ինչ վատ բան կա, որ ես ուզում եմ իմ քրոջ հետ շփվեմ։ Սատ ես չեմ ուզում։ Վարդանն էլ չի ուզում։ Ես եմ ուզում։ Թե արդեն իմ ցանկությունն էլ հաշվի չեք առնում։ Ես ուզում եմ շփվեմ, խնդրում եմ, մեթ հնարավորությունը դուր, Վարդանը կհասկանա։ Աղջիկ ջան, մամ, սպասի։ Ուզում ես ասես, դու հիմա Վարդանին դեմ ես գնացել։ Էդ կարևոր չի։ Կարևոր չի, ես հիմա ուղակի եկել եմ, որ քո հետ խոսեմ։ Արիտուն։ Ինչ? Մամ, եթե խոսելու բան կա, կարող ենք, չէ՞, տանը զրուցել։ Լավ, միայն իմ ներկայությամբ։ Ես թաքցնելու բան չունեմ։ Սպասի։ Աննայի հետ հիվանդանոցից են գալիս, գերլարված ու նյարդային վիճակում է, ու դրանում ձեր մեղքն էլ կա։ Իսկ բժիշկները ինչ են ասել։ Բժիշկն ասաց, որ Աննային հանգիստ է պետք, կատարյալ հանգիստ։ Չհամարձակվես այնպես անես, որ Աննան հուզվի, լսեցիր։ Հասկացա։ Գիտես, ինչքան ծանր էր ինձ համար գնալ հասնել այնտեղ, համարը ստորագրել ամուսնության վկայականն ու… Չգիտեմ էլ Արտակն ինչի անում ամբան արել։ Ինքը ուղղակի վստահ չէր։ Շաքե, Արտակը քեզ սիրում ա ու ես դրանում վստահ եմ։ Ուրեմն սերը հերիք չի։ Ոնց որ հատուկ աներ արև, ոնց որ ինձ հատուկ են տեղ տաներ հասցներ ու այդպես վարվեր, որ չգիտեմ, որ ցույցտա, որ մենք երբեք միասին չեն կարող լինել։ Իմաստը, Արտակն էլ երեք շատ վատ վիճակում էր։ Կասկացում եմ, որ ես եմ եղել պատճառը։ Բայելով։ Չգիտեմ, ես հոգնել եմ արև։ Գիտես ինչն է հարցը, ինքը ամեն ինչ սկսեց, ես իրեն որպես գործընկեր էի վերաբերում, ու ընդհանրապես իմ մտքով չէր էլ անցնում ինչ-որ անձնական հարաբերությունների մասին մտածել։ Ինքը ամեն ինչ սկսեց, ամեն ինչ լրջացրեց, այնպես արեց, որ ես սկսեցի տաքանալ ու ի վերջո սիրահարվեցի, որ ինձ հետ սենց վարվեր։ Ինչի համար, չգիտեմ։ Շաքե, հնարավոր է մի երկու օր անցնի ու ոնց պայմանավորվել էիք, հանդիպեք ու Արտակը կարողանա քեզ բացատրել։ Չգիտեմ էլ, ուզում եմ տեսնեմ իրան, թե չէ։ Ուզես թե չէ, պետք է հանդիպեք։ Գիտեմ, ու այս խոսակցություններն էլ անխուսափելի են։ Արտակի մոտ շատ բարդ շրջան ա, իմ խնդիրներն էլ մի կողմից։ Ու գիտես ամենավատը որն ա, որ ես դեռ ինչ-որ կերպ հասկանում եմ այդ ամեն ինչը, բայց այդ Դավիթին դա չեմ կարող բացատրել։ Ինքը տեսնում ա, որ ինչ-որ բան ա ինձ հետ կատարվում, որովհետև ես ինձ նման չեմ ու չեմ կարողանում բացատրել, թե ինչ ա եղել։ Եթե Դավիթին պատմես են, ինչ-որ հենց նոր ինձ պատմեցիր, քո Արտակի հարաբերությունները չեն կարգավորվի։ Գիտեմ, հենց դրա համար էլ չեմ պատմում, այն հույսով, որ հնարավորա դեռ ինչ-որ բան փոխվի, չնայած կասկացում եմ, որ երբևէ ամեն ինչ նախկինի պես կլինի։ Չէ, Շաքե, մի ասա, էլի այդպես։ Իսկ ինքը ինչ է ասել քեզ իմ մասին, ինչ-որ բան պատմել է։ Գիտի, որ հանդիպելու ենք,
Դե, հա, ասել եմ, որ հանդիպելու ենք այսօր։ Ու դե խնդրեց, որ այս թեմայով չխոսեմ քո հետ։ Ու իրան թվում է, որ եթե չխոսենք, ամեն ինչ անցնելու է գնա։ Մոռանալու ենք, որ ինչ-որ բան է եղել։ Չէ, իհարկե այդպես չի մտածում։ Ես մենակ մի բան գիտեմ։ Մարտակը ամեն ինչ փչացրեց։ Ես վերջապես կարողացել էի ինչ-որ մեկին վստահել, սիրտս բացել, ինձ թույլ էի տվել սիրել, իսկ ինքը ամեն ինչ փչացրեց, դարձավ իմ ամենամեծ հիասթափության պատճառը։ Շաքե, ամեն դեպքում ես հավատում եմ, որ դուք դեռ կխոսեք իրար հետ ու կհասկանաք իրար։ The V Company, նորաբաց կենտրոն, Գլենդելում, երկրում բացառիկ համարվող Cryotherapy, Novotor, Normatec Plus Pro և Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման և ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից և կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Անուշ, ես քեզնից սուրճ չէի խնդրել։ Լուրջ ես ասում։ Բայց լավ, սա կխմեմ։ Լսի, ես ինչ համով ա։ Անուշ, դու մի բաժակ թեին, քանի կտալ շաքարավազ ես լցնում, որ սենց համով ա լինում։ Մեկին մեկ էլի։ Քո կտալի չափից ա կարող ա։ Իսկ կարող ա իմ հարցից ա, որ խառնվել ես իրար։ Հը? Մի ժամ առաջ հարց եմ տվել, հստակ։ Դու հիմա թեից ես խոսում։ Անուշ ջան, ի՞նչ ա ուզում ես աղջիկը։ Ինձ չխառնեք։ Հարցիս պատասխանի։ Ի՞նչ հարց, Մերի ջան։ Չեմ նեղվի, մի անգամ էլ եմ կրկնում։ Վիգենին ճանաչում ես։ Ահա, այդ հարցը։ Հա, հենց այդ հարցը։ Դե, հա, մի անգամ հանդիպել ենք, չէ, Անուշ։ Ես ստեղ չեմ։ Վայ։ Ստեղ չի ասում։ Ո՞նց ստեղ չի։ Համարեք ես բանը, սենյակային բույս եմ։ Ուղղակի ես սենյակում եմ լավ բույս ու գեղեցկություն հաղորդելու համար, այդքան բան։ Դու էլ ես տարօրինակ, գիտես։ Տարօրինակ սենյակային բույս տեսել ես։ Հա, էլի։ Թեման չփոխես։ Մերի ջան, դու գիտես, որ ես հանդիպել եմ Վիգենի հետ, մենք խոսել ենք այդ մասին։ Չէ, մինչև այդ հանդիպումը։ Ես մտածում եմ, որ դու իրան ավելի լավ ես ճանաչում, քան ներկայացնում ես։ Մերի ջան, որտեղից ես պիտի իրան լավ ճանաչեի։ Չխափես։ Կարամ իմանամ, ինչի ես սենց հարցեր տալիս։ Վայ, դե որտեղ նմանացնում ա քեզ ու Վիգենին։ Հա՞։ Որովհետև դու լսում ես այն երգերը, ինչը որ Վիգենը։ Դու նայում ես այն ֆիլմերը, ինչը որ Վիգենը։ Գրքերի մասին քո կարծիքները նույնն են, ինչը որ Վիգենինը։ Իսկ երբ Վիգենի հետ խոսում էի գրքերից, ֆիլմերից, երաժշտությունից, չէիր ֆայմում համեմատ էիր ինձ իրա հետ։ Ինչու՞ համեմատ էի։ Դե գրեիր, Վիգ ջան, գիտես, դու նայում ես այն ֆիլմերը, որ նայել է Արսենը, Վիգ ջան, գիտես, դու լսում ես այն երգերը, որ լսել է Արսենը, չէիր կարում։ Ես այդ ժամանակ քո մասին այդքան մանրամասներ չգիտեի, որ համեմատ էի։
Վստահ ես, որ ինձ չես ճանաչում։ Հիմա ասածդ ի՞նչա։ Ասածս այնա, որ դու Վիգենին նույնիսկ չես տեսել, չես ճանաչում, բայց քեզ թույլ չես տալիս կասկածես իրան ինչ որ բաներում, բայց ինձ կասկածում ես, ես իմ ինչերում մերի։ Արդեն ինչում կասկածեմ։ Ես մտածել եմ, որ դուք իրար հետ հանդիպել եք, զրուցել եք իմ մասին, քննարկել եք մեր զրույցները ու վերջ, այդքան բան։ Այդ քիչա։ Իհարկե քիչա։ Ո՞նց քիչ չի։ Ես հիմա վստահ եմ, որ դու գիտես ավելին, քան իմ մտքով կարա անցնի։ Մերի ջան, հավատա, ես ոչ մի բան չեմ թաքցնում, բայց Վիգենի թեմայով կոմոտ արդեն պարանոյա է։ Հերիքա, իրոք արդեն չափն անցնում եք, հերիքա։ Վայ, սենյակային բույսն էլ ա խոսում, ծապ։ Մերի, մի նեղացի էլ է։ Ես չեմ նեղանում, ես ուղղակի զգում եմ, ես հասկանում եմ։ Ախր ես նկատում եմ, որ բոլորը տեք ինչ-որ բան թաքցնում, ունենց բան եք թաքցնում, որի անգամ մի մտքով չի անցնում։ Մերի, պետք չի սենց։ Ես գնում եմ, ու երկուսդ էլ լավ իմացեք, ու մյուս ընկերուդ էլ կփոխանցես, մինչև ինձ հետ լիովին անկեղծ չլինեք, ինձ հետ գործ չունենաք։ Ես ինչ էր նշանակում։ Ես նշանակում է այն, որ Մերին խելացի աղջիկ է, ազնիվ, հասկացող, ինքը ապուշ չի, ու իր ազնվությունը հիմարության տեղ ընկալողը մինիմում սրիկա է։ Ես սրիկա չեմ, Անուշ։ Մենք բոլորս ենք հիմա սրիկա։ Ես ուղակի էլ չեմ կարա։ Չեմ կարա տեսնեմ ոնց է ինքը տանջվում, պետքա պատմել իրան։ Տանջվում է։ Դու ուզում էիր խոսենք։ Հա, ուզում էի։ Ես ուզում էի քեզ ասեի, որ դու մամային շատ ես նման, քո աչքերը դեռ մամայի աչքերն են։ Ես չեմ հիշում։ Ես այստեղ նայի, այստեղ քո մամայի նկարներից էլ կան։ Ես ի՞նչ ա։ Սա ի՞նչ ա։ Դե ես Աննայի իրերն են։ Ի՞նչ։ Հետ տարսա իրեն պետք չի։ Մի րոպե, մամ։ Աննա, ես արգելում եմ քեզ։ Այստեղ ուղակի Աննայի փոքր ժամանակվա նկարած նկարներն են, տիկնիկն ու մի քանի նկար։ Իրեն պետք չի սա։ Ինչ ես ես պահել։ Ես ես պահել եմ, որովհետև որովհետև ես միակ բանն էր, որ ինձ կապում էր քո հետ, որովհետև ես սրանց նայելով ամեն անգամ պատկերացնում էի, մենք ոնց ենք հանդիպել ու պատկերացնում էի, ինչքան լավ լինելու ամեն ինչ։ Ուղղակի պետք էր ժամանակին չլքել։ Մենք Աննային չենք լքել։ Ան, Ան, ես քեզ խնդրում եմ, հավատա, մենք ուղղակի չենք հասցրել։ Լավ, վերջ, վերջ։ Մենք Աննային չենք լքել։ Ձեզ ինչ ա թվում, ես եկել եմ ստեղ ու ձևեր եմ թափում։ Նորմալ խոսիր ինձ հետ։ Դուք էլ ինձ հետ։ Սատ, ավելի լավը գնաս։ Իսկ կլինի մի փոքր էլ մնամ։ Չէ, գնամ։ Մենք էլի կհանդիպենք, չէ։ Չէ, իմաստ չկա։ Սատ, գնա։ Սա էր ուզում։ Դուք չեք հասկանում։
Իրոք չեք հասկանում, որ եթե ես ու Աննան սկսենք շփվել իրար հետ, դրանից Աննային մենակ ավելի լավը կլինի։ Աննային լավ կլինի միայն մի դեպքում, երբ դուք անհետանաք իր կյանքից։ Դուք ինչի եք այսքան չար։ Ես եմ չար։ Ես ուղղակի իմ տուն եմ բերել մի լքված երեխայի կոտրված սրտով։ Պահել ու փայփայել եմ նրան։ Իսկ դուք հիմա եկել եք ու հիշեցնում եք իրան, որ ինքը հենց այդ լքված երեխան է։ Հակառակը, մենք հիմա փորձում ենք Աննային համոզենք, ապացուցենք, որ այդ տենց չի, որ մենք իրան չենք լքել։ Փաստերն այլ բան են ասում։ Այդ իրոք տենց չի։ Աղջիկ ջան, լավ կանես գնաս այստեղից ու չանհանգստացնես Աննային։ Այնպես չանես, որ վերցնեմ Աննային ու հեռանամ երկրից։ Իսկ դուք ինչի եք այսքան վախենում։ Ով ես եմ վախենում։ Հա դուք եք վախենում ու ես այդ զգում եմ։ Չէ, շփոթվում ես։ Ես ուղղակի Աննայի համար եմ անհանգստանում։ Ես ոչ մի բանից չեմ վախենում։ Լավ, գնա հա այստեղից։ Վերցու իրերդ ու գնա այստեղից։ Դայցա գիտես դեռ չեմ տրամադրվում, որ պիտի գնամ։ Փաստորեն դեռ չես տրամադրվում։ Հա ու ամեն օրվա հետ ավելի բարդ է դառնում։ Գիտես դա ինչից է։ Ինչից է։ Որովհետև դեռ հրաժեշտ չես տվել բոլոր նրանց, ում ասելիք ունես։ Ես մտածում էի, առանց այդ հրաժեշտի ու սրույցների ավելի հեշտ կդնամ։ Չէ, չասված խոսքերդ քեզ կպահեն ենտեղ, որտեղ ապրում են այդ խոսքերի հասցեատերերը։ Արամ, ուզում եմ քեզ մի խորհուրդ տալ, եթե կլսես իհարկե։ Հա, ծածկ, ասա։ Խոսիր Աննայի։ Բացատրի, ասա ճշմարտությունը, եթե սիրտը կկոտրես նույնիսկ ոչինչ, հասկացրու, որ չսպասի քեզ, որ չմեղադրի հորը, հը? Բայց կատի ինձ։ Հա, կատի, ու երևի թե դա կլինի իր կյանքի ամենամեծ հիասթափություն։ Իսկ եթե ոչ մի բան չասեմ, ծածկ, ժամանակի ընթացքում կմոռանա, կհարմարվի։ Ու դու կմնաս իր կյանքում այն հերոսը, այն տղան, ով հանուն իրեն պատրաստ էր դեմ գնալ հորը, պատրաստ էր իրեն հասցնել աշխարհից այն։ Մտածում ես հերոս լինելու համար եմ խուսափում ճիշտը պատմելուց։ Հա, ու նաև վախենում ես։ Վախենում ես, որ նա կդառնա մեկը, ով կատի քեզ։ Բայց հավատա ինձ, ճշմարտությունը բոլոր դեպքերում նախընտրում է։ Չեմ պատկերացնում, ոնց պիտի ասեմ այդ ամեն ինչի իրան։ Գնամ ասեմ, որ ես քեզ չեմ սիրել, ես քեզ օգտագործել եմ, ու այդ ամեն ինչը գցեմ անցյալիս վրա, իբր գորն է եղել այդ։ Արամը հիմա ուրիշ մարդ է։ Ուղղակի ասա, որ զղջում ես, թեև դա ոչ մի բան չի փոխի նրա կյանքում։ Պարզապես ճշմարտությունը լավ դաս կլինի Աննայի համար։ Դա կօգնի նրան, որպեսզի չատի հորը, մորը, չատի են մարդկանց, ովքեր իսկապես փորձել են այս ամբողջ ընթացքում պաշտպանել։ Ճշմարտությունը շանս է Աննայի համար նորմալ ապրելու իմ գնալուց հետո։ Հա, Արամ ջան, դու պարտավոր ես գնալ ու Աննային բացատրել ողջ ճշմարտությունը։ Եթե չասես, դու կլինես այն նույն սրիկագոռը, ով խաբել ու օգտագործել։ Իսկ ասելու դեպքում Աննան կհասկանա, որ դու հասկացել ես քո սխալը, որ դու գիտակցում ես քո արածը։ Երեկվանից մտածում եմ, ծածկ, մտածում եմ, Արգամին եմ մեղադրում այսքան ժամանակ, որ Արևիկի ու Սաթիի հետ նման կերպ ավարվել, բայց հետո հասկանում եմ, որ պետք չէր ոչ մեկի դատել։ Դե,
ով անմեղը, թող առաջինը քարնեք։ Իդեպ դու արգամից կտարբերվես հենց դրանով, եթե ողջ ճշմարտությունը ասես ինձ, հավատա ինձ, կտարբերվես հենց դրանով։ Ինչ լավ է կար։ Միակ մարդն ես ում, ես թեմայով կարող էի ամեն ինչ պատմել։ Երբ պետք է, զանգի։ Մենակ ինձ խոսեցինք։ Ոչ էլ հարցրեցի դու ոնց ես, ինչ նորություն ունես։ Ես չգիտեմ։ Արգամի հետ ոչինչ չստացվեց ու բնականաբար չի էլ ստացվի։ Իսկ Արամին կորցրեցի անվերադարձ։ Բայց ինչի անվերադարձ, իսկ եթե փորձես խոսել հետը։ Չէ, Արամը մեկնում է, գուցե արդեն մեկնել է, չգիտեմ, ու բացի հետ էլ ինքն էլ չի ցանկանում հանդիպենք։ Արամը դեռ այստեղ է։ Հա՞։ Գիտեմ, որ այստեղ է ու դեռ մի քանի օր ստեղ է լինելու։ Ամեն դեպքում չեմ ուզում իրեն խանգարեմ։ Ու հետո էլ Արգամի ինձ այնպիսի բան պատմեց։ Ինչ։ Դե այն մարդը, Սարոյանն ուշեղը, Արամին փնտրել է, որովհետև Արամի իր աղջիկա հետ է շփվելիս եղել, ու ինչ որ խառը պատմություններ են եղել։ Նա ինչ անենք, ժամանակին ուրիշի հետ է հանդիպել, հիմա էլ քեզ ա սիրում։ Արամը սիրում ա ինձ կորցրած գիտակցությամբ, թե ինքնով ա եղել ու ինչ կյանք ա ունեցել։ Ես իսկական Արամը չի, այն Արամն, ով սիրում ա ինձ, իսկականը չի։ Մի քիչ շատ չես բարդացնում։ Ցավոք ամեն ինչ իրոք այդքան բարդ ա։ Եթե նույնիսկ մենք որոշենք միասին լինել ու ինչ-որ հրաշքով դա ստացվի, ինչ ա լինելու հետո, հետո երբ Արամի հիշողությունը վերականգնի ու գիտակցի, որ լրիվ ուրիշ մարդու ա սիրել։ Չգիտեմ, բարդ բաներ ես հարցնում։ Ես էլ չգիտեմ, դրա համար չեմ ուզում բարդացնել ամեն ինչ, մանավանդ երբ ինքն էլ չի ձգտում հանդիպման։ Միգուցե հիշողությունը արդեն վերականգնվել ա ու հասկացել ա, որ ինձ չի սիրում։ Ինձ կարող ա մտածում ա, որ դեռ Արգամի հետ ես, որպես իրակին, ու դրա համար չի ուզում միջամտել։ Այնքան չեմ ուզում իրար բաց թողնենք։ Մենք արդեն բաց ենք թողել իրար։